ձեր կարծիքը այս ավարտված Եվրոպայի 2016 թվականի մասին, որպես ֆուտբոլասեր, Այն գոհացրեց ձեզ։ Որպես ֆուտբոլասեր նախ առաջինը ինչ չգոհացրեց, որ առաջ կային 16 թիմեր Եվրոպայի առաջնությունում, հիմա դարել է 24 թիմ, այն նպատակով, որպեսզի այն թիմերը, որոնք որ համեմատաբար իրենց մակարդակով չեն համապատասխանում, որպեսզի տվյալ երկրում կարողանան ֆուտբոլը ավելի լավ զարգացնել, այդ առումով մցրեցին այդ 24 թիմ, և դա ինձ թվում է առաջնությունը մի քիչ թուլացրեց, ու կազմը, այդ ցանցը, որ կազմել էին, եղավ ենս, որ թուլ թիմերը, այսինքն թուլ պետությունները, համատակար ֆուտբոլային պետությունները մի կողմ եղան, ուժեղները մի կողմ, և այդ ուժեղ թիմերը հանդիպեցին, որոշ թիմեր, որոնք աշխարհի չեմպիոններ էին, Եվրոպայի նախկին չեմպիոններ էին, այդ դրանք բոլորը դուրս մնացին, իսկ այն մյուս թիմից, որոնք որ չունեին ոչ մի արդյունքներ, կարողացան հասնել մինչև եզրափակիչ, և եզրափակիչի խաղն էր եղավ շատ անաչառ, Ֆրանսիայի թիմը ուներ լավ կազմ, լավ կատարողներ, իսկ Պորտուգալիայի թիմը ուներ մի երկու երեք հոգի, կարելի ասել, համեմատած Ֆրանսիային, լավերը չկային, և այդ ընթացքում, որ իրանց լիդերը Պորտուգալիայի ստացավ վնասված, կցնկային վնասված, նա բացակայեց խաղից, ու թիմը համախմբվեց, դեպքեր են պատահում, որ թիմը 10 հոգով ավելի լավ է խաղում, քան 12 հոգով, 11 հոգով են լինում, որտեղ այդ 10 հոգի ժամանակ իրանք ավելի են ոգերում, համախմբում են ու աշխատում են, որ ամեն կերպ այն կորած ընկերոջ պատվի համար հաղթանակի անցնեն, նույնը կատարվեց Պորտուգալիայի հետ, որ եթե թիմը ոգևորված խաղում է, անկախ նրանից, թե ստատուսով ցածր է, թե բարձր է, նա հասնում է արդյունքի, կարևորը հոգով խաղալ, նա այդ հոգին կա այդ ֆուտբոլիստերի մեջ, որոնք հաղթում են, եթե մարդ հոգի չունեցավ ու ցանկություն չունեցավ և նպատակ չունեցավ, դա դժվար է հաղթելը։ Որ հավաքականից հիասթափություն ապրեցիք այս առաջնությունից։ Ես ասեմ, ես հիասթափություն ապրեցի Իսպանիայի հավաքականից, որտեղ նա այն ֆուտբոլիստները, որ նա ունի, այն մակարդակի խաղ ցույց տվեց, հետո հիասթափվեցի Բելգիայի, որտեղ Բելգիան, Խորվաթիան, Իսպանիան, Գերմանիան, Իտալիան ավելի շատ էին գնահատվում որպես ֆավորիտներ, առաջատաներ, քան ասենք Ֆրանսիան նույնիսկ, բայց այդ նման թիմերը, որոնք դուրս մնացին, դրանք հիասթափեցրին, ու դրանք այնպես թիմերի պարտվեցին, որոնք արժանի չէին դրանց հաղթելու համար։ Պատկերացնում եք, ասենք Հայաստանի հավաքականը մասնակցությունը այս առաջնությանում, ինքը պատրաստ կլիներ այսպես։ Գիտեք ինչ, եթե Հայաստանի առաջնությունը միջև հիմա 8 կոմանդա, հիմա ասում եմ պետք 6-ը լինի, ճիշտ են ասում, եթե 6-ը թիմը խաղալու, այդ 6 թիմում ոնց կարող է մեր Հայաստանի որևէ թիմ մասնակցի այդ թիմերի խաղերին, չի կարա մասնակցի, ինչով, հիմա այս խաղում են այդ ցածր մակարդակի թիմերի հետ, Շիրակը, Բանանցը, ինչ են անում, անհարմար է կարելի ասել, հիմա Սարգիս Հովանեսյանը հրաժարական տվեց, որովհետև Փյունիկին չկարողացավ, հավաքարակը բան չարեց, Փյունիկի թիմի ղեկավարներ բան չի անում, բայց ինքը մեղավոր չէ, եթե մի 10-12 թիմեր լինեն, պայքար լինի, գիտեմ, որ այսա Փյունիկն է, ինչ-որ վերևից հովանավորություն ունի որոշ, պետք է չեմպիոն դառնա անպայման, բայց հիմա այդ չկա, ով է տեսել, մի պետությունը 6-ա թիմ ունենա, այդ մի հատ գյուղը կարող է 6-ա թիմ ունենա, Հայաստանը ավելի շատ ժողովուրդ ունի, քանց Իսլանդիան, 320 000 ժողովուրդ ունի, ինչ ֆուտբոլ խաղաց, իսկ մերոնք 3 միլիոն ունեն, չհաշված 10 միլիոն ընդհանուր ֆուտբոլիստ բան ունենք, հայ ունենք, ֆուտբոլ չունենք, դա մենակ, դա կախված է նաև ղեկավարությունից, ֆուտբոլի ղեկավարությունից, ինչի պետք է Ղազախստանը կամ Ադրբեջանը խաղացողներ բերեն իրանց կամ թիմերում խաղացնեն, ու Ղազախստանի թիմերից մի երկուսը առաջ ահագին գնացին, Ադրբեջանի Ղարաբաղ թիմ ունի, մի հատ էլ ուրիշ թիմ կար, որ այդ լիգա չեմպիոնի խաղերի մասնակցում էր, մի փուլ առաջ անցավ, իսկ մերոնք հենց նախնական խաղերում արդեն դուրս են թռնում,
Դրա մասին պետք է ղեկավարությունը մտածի։ Այն մարզիչները ոչ մի բան չեն կարող, եթե չունեն, եթե մեկը ուզում է մի հատ տուն սարք պատրաստի, նա պետք է ունենա եւ գաճ, եւ ցեմենտ, եւ որևէ բան տունը, որ չունենա ինչով պետք է պատրաստի։ Հիմա այդ մեր մարզիչը մեղավոր չի։ Ինչքան էլ լավ մարզիչ բերենք, այ Մորինյոին բերենք, ասենք այդ Հայաստանի թիմ սարքի, որտեղից սարքի, չի կարա։